Իրականաց մեծ աշխատանք։ Ինչ ջան, որնա։ Ասեցտան պատասխանը։ Լսի։ Մի ոպե ձեր քիչ։ Լսի, լսի, հանգիստ պայքես։ Հանգիստ պայքես, ոստիկանության հասցեին, ասում եմ ավել պակաս խոսակցություն չանես։ Կարիք էլ սպասեք։ Դու լսի, ասում եմ հանգիստ պայքես։ Հանգիստ պայքես։ Հանգիստ պայ մարդիկ էլ չգիտեն դու ով ես։ Հանգիստ պայքես։ Հանգիստ ոչ միայն քաղաքացի։ Սա վերջ։ Վերջ, չի կարելի։ Չի կարելի վիրավորել ոչ մեկին։ Ասեմ, սա։ Ասեմ։ Կարաս ոստիկանների հետ մի խոսեք։ Ոստիկանին չփորձեք որևէ մեկը վիրավորի։ Եղավ։ Բայց ո՞վ վիրավորեց։ Դե ասեմ, քո խոսքերի մեջ իրավական գնահատականը կդիմես համապատասխան մարմինը, իրավական գնահատականը դու տվող ես, եղա։ Ոստիկանությանը հանգիստ գնահատական մի տվեք ոստիկանին։ Ես շատ նորմալ խոսում եմ։ Ես նորմալ որ նորմալ եք։ Դուք ո՞վ եք խոսում։ Հայաստանի հանրապետության դուք ո՞վ եք խոսում, ասեցի։ Հա, հասկացա։ Հիման մարդիկ կան։ Իսկ ես ձեզ ընդհանեն հարցերը մա ճանապարհ տվեք խոսքը։ Հետ կանեք, ճանապարհ։ Ճանապարհ։ Մի քիչ էսքոն կանեք հիվանդ մարդ կան, եթե ես ծեղը ոնց արա դուք գնացած անցել են մեկ բայր։ Ճանապարհ չէ։ Հիմա ոնց